Վերքերն արդեն սպիացել ու կսկիծն է նրանց անցել, բայց և այնպես բավական է օրվա թերթը նորից բացել, տեսնել այնտեղ ինչ են գրում, Ատլանտյանի այն ափերից, բավական է, որ արկերից, ամենակուլ կրակներից, պատերազմից, մահից խոսեն, բավական է ստվեր մի սև մոտենա մեր մաքուր խղճին, բավական է մի ցուրտ փչի, սկսում է սպին նվալ։ Եվ այն կսկիծն է արթնանում, որ ստիպում էր մորը լալ, գրոհի էր որդուն տանում։ Այն կսկիծը, որ 5 տարի ամեն տան մեջ իմ աշխարհի աններևույթ հյուր էր դարձել, այդ կսկիծն է վաղուց անցել։ Մեր վերքերն են սպիացել, բայց դարձել են ոչ թե միայն նրան, որ մեր դեմքի վրա անցյալ փառքի ցոլքն է փռում։ Ում որ պետք է, թող իմանա, որ վերքերն այդ սպիացել, փակվել են, բայց իբրև բռունցք։